Շնորհակալ եմ Գիմնաց ջան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի Շնորհակալ եմ հարցեր ունենք իհարկե այսպես աշխարհաքաղաքական իրադարձություններն էլ կարծես մեզ հանգիստ չեն տալիս, բայց եւ սկզբից դա երկու ծանր տարիներ են ճանապարհել 2020-21 թվականները հայ ժողովրդի պատմության ողբերգական էջերում են մնալու 22 թվականն ասում են դժվարություններով չի զիջելու անցնող տարիներին, բայց եւ շատերն ասում են, որ հաղթանակի եւ մեծագույն սպասելիքների տարի է 2022-ը յուրաքանչյուր հայի համար։ Դեկտեմբերի 31-ի գիշերը մի կողմում եռաբլուրեր, մյուս կողմում հրավառություն եւ ուրախություն։ Մի կողմում որդիների շիրիմներին այսպես ընկած մայրեր ու հայրեր էին, մյուս կողմում երկրի ղեկավարը պարում է զինվորների հետ։ Ձեր կարծիքը, ձեր մեկնաբանությունը, ձեր բնութագիրը այս պատկերի, որպես հոգեբան։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ մեր կյանքում, մեր երկրի կյանքում մղձավանջը ավելի շուտ է սկսվել, 18 թվից մենք մղձավանջի եւ քաոսի մեջ ենք, ուղղակի կուլմինացիան, բարձրակետը եղավ պատերազմը, որից գիտեք հայ մարդիկ իրենց հայ զգացող մարդիկ, հայրենիքի զգացողություն ունեցող մարդիկ եւ առհասարակ բարոյական որոշակի հասունություն ունեցող մարդիկ դեռևս չեն կարողանում ապաքինվել եւ դուրս գալ։ Կորուստները աննկարագրելի մեծ են։ Եվ հայրենիքի կորուստը, եւ ուրեմն մարդկային կորուստները, գիտեք, մենք պատերազմ ենք ասում, բայց սա ուղղակի սպանդ էր, պատերազմ չէր, ասկանում եք պատերազմի մեջ էր ինչ-որ մի հատ ազնիվ տղամարդկային, այսպես ինչ-որ մի բան լինելու է, սա ուղղակի ցեղասպանության տարրեր պարունակող գործողություններ են կատարվում մեզ հետ, սա տղամարդկանց սպանդ էր, այն ինչ տեղի է ունեցել իդեպ նաև նախորդ ուրեմն ցեղասպանության ժամանակ, տղամարդկանց հավաքում են, ոչնչացնում են, հետո մնացածների հետ հարցերը լուծում են։ Այսինքն մենք որ կողմից նայում ենք, ցեղասպանական ակտերի ենք հանդիպում։ Տեսեք, սահմանամերձ յուղերում այնպիսի իրավիճակ է, որ մարդիկ կարծեք թե հասնում են ինչ-որ մի կետի, որ հասկանում են, որ այլևս այսպես այստեղում ապրել հնարավոր չէ, չկա անվտանգության զգացողություն, չկա պաշտպանություն նորմալ իսկական իմաստով եւ այդ յուղերը, որ տարիներ շարունակ, գիտեք, այդ գնդակոծության տակ այսպես պինդ կանգնած են, հիմա մենք տեսնում ենք, որ մարդիկ այսպես մտածում են սահմանամերձ շրջանները լքելու մասին, Հայաստանը լքում են հայերը, սա նշանակում է, որ ստեղծված է այնպիսի իրավիճակ, երբ մարդ իր տանը, իր բնակավայրում, իր հայրենիքում այլևս չի կարողանում իրեն ապահով զգալ իր հարազատների համար եւ ապրել։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է եռաբլուրին, ես եւ նաեւ ինձ հետ միասին շատերը մենք առիթ ունեցել ենք ասելու, որ վերջին տարիները այս մղձավանջային չարաբաստիկ տարիները 2018-ից սկսած, դրանք բարոյական նահանջի տարիներ են եղել։ Նախ ուրեմն հասարակությունը երկու հակադիր, հակոտնյա, կարելի ասել թշնամական մասերի է բաժանվել եւ մինչեւ հիմա մենք դա չենք կարողանում լիարժեք հաղթահարել եւ ուրեմն դրան զուգահեռ տեղի է ունեցել բարոյական անկում։ Գիտեք, բարոյականությունը զուտ հոգեբանական իմաստով շատ կոնկրետ հասկացություն է։ Երբեմն մարդկանց թվում է, որ սա շատ վերացական հասկացություն է, հնարավոր չէ ուսումնասիրել, հնարավոր չէ չափել, ես ասեմ հակառակը, ուրեմն հնարավոր է հետազոտել, հնարավոր է չափել, հնարավոր է նայելով մարդկանց վարքին, ուրեմն գալ համապատասխան եզրակացության։ Գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ ընտանիքները նոր տարվա, այս ուրեմն այնուամենայնիվ տոնական օրերին մենք մեր ժողովուրդը սիրում է նոր տարին։ Այսպես ողբի ու կոծի մեջ չի անցկացնի, պետք էլ չի անցկացնի, սկից դուրս գալու խնդիր կա, բայց այնուամենայնիվ
իր փակ տարածքում իր պատերի մեջ ինքը կարող է շատ զուսպ ձևով այսպես կարծեք ճանապարհել հին տարին նոր տարվա իր ակնկալիքների, սպասելիքների հետ կապված իր ընտանիքի ներսում շատ համեստ ձևով ուրեմն նշել այդ ուրեմն անցումը, հա, տարիների անցումը, բայց ինչ կարիք կա երկրի այս վիճակում, այս ողբերգական վիճակում, ուրեմն ճայթյուններով ու հրավառություններով երկինքը գունավորել այն դեպքում, երբ քիչ այն կողմ մեր, չգիտեմ, հա, ցավի, մեր վշտի դեռ արյունը հոսում է, հա, այդ վերքից, այդ սուկն է։ Ընդ որում ես ձեզ ասեմ, գիտեք, ի պատիվ մեր շատ ու շատ ուրեմն մարդկանց, մեր համակարգացիների, հայ մարդկանց շատերը ուղղակի նայել են Եռաբլուրի այդ ուրեմն շատ հուզիչ միջոցառումը, այդպես ենք դիմավորել նոր տարին, շատ-շատերը այդպես, բայց իհարկե բարոյական անկումը փաստ է, մարդիկ կան, ովքեր, չգիտեմ, իրենց թվում է, որ սովորական բան է կատարվել, պետք է մոռանալ, անցնի, գնա, հա, թուրքերի հետ էլ ինչ-որ հույսեր են կապում շատ հետաքրքիր ձևով եւ ահա ինչու՞ չէ, դա հրավառություն կանեն, ինչ-որ տոնակատարություններ կանեն, զսպվածության, հա, բացակայության մասին է խոսքը, բարոյական հասունության բացակայության մասին է խոսքը, նաև գիտեք ինչ, ամբողջի մասնիկը չզգալու մասին է խոսքը, մարդիկ մտածում են, որ ահա իրենց հետ դա չի պատահել, հա կոնկրետ իրենց ընտանիքի, իրենց հարազատների հետ դա չի պատահել, իմ ցավը չի, հա զոհը իր գերդաստանից չի, հայրենիքի են մասերը, որ այսպես պոկվում եւ նվիրաբերվում են թշնամուն, իր հետ կապ չունեն, ինքը տնանք չի դառնում, ինքը փախստական չի դառնում, ուրեմն ինքը կարող է այսպես ծափ ծիծաղ տոնել եւ վայելել։ Սա է խնդիրը։ Սա մեր վերջին տարիների բարոյական անկման իսկական պատկերն է։ Պարը, գիտեք, հա, կարելի է կարծել հաղթել է պատերազմը, թշնամուն ծունկի է բերել, հիմա գնացել է, մտել է զորքեր եւ իր հաղթական զինվորների հետ, ում ուրեմն ծառայության պայմանները ուրեմն բարելավված են, այն է ինչ պետք է, հիմա գնացել է ուրեմն տոն է տոնում։ Չկա այդպիսի բան, գիտեք Փաշինյանի պարը մի տեսակ ինձ համար սիմվոլիկ նշանակություն ունի, ես երբ տեսա այդ պարը, ճիշտն ասած անմիջապես իմ մտքում այսպես ես հիշեցի պարը Շուշիում, գիտեք մի տեսակ Փաշինյանի պարը մարդկանց հետ, ես նմանեցնում եմ Հուդայի համբույրին, գնաց, պարեց Շուշիում, հա, մարդիկ հավատացին, հա, մոտեցան, կարծես թե այսպես հրճվանք, ուրախություն եւ հենց նույն մարդկանց զոհաբերեց։ Հիմա ես շատ վախենում եմ, որ սա Հուդայի եւս մեկ համբույր է։ Այսինքն, գիտեք ինչ, այս մարդու համար մարդկային կյանքը, հատկապես զինվորի, հա, մարտիկի զինծառայողի կյանքը, ըստ էության ոչինչ չէ։ Ուրեմն այնպես որ այս պարը էլի նույն բարոյականության, բացակայության ոլորտից է, բայց ես ճիշտն ասած այսպես սիմվոլիկ կապեր եմ տեսնում եւ շատ վախենում եմ, որ ահա այդ նույն մարդիկ, գիտեք հիշենք այն տղաներին, այն երիտասարդներին, ովքեր հեղափոխության ժամանակ այսպես հրճվանքով փողոցներ էին փակում, թռվռում էին, հիմա դրանից շատերը չկան, էլի Հուդայի համբույրներ։ Ես շատ վախենում եմ, որ կկրկնվի պատմությունը, տա Աստված ես սխալվեմ։ Տիկին Աշոջան, երբ մենք խոսում ենք բարելավված այսպես արժանամակարգերը խեղաթյուրված վիճակի մասին, ինչպես կարողացան հայտնել վերերսվան։ Մենք արդեն գլուխ են չեղում, հազարամյա պատմություն ունեցող երկիր, ժողովուրդ, նորից սերվածներ, առաջին քրիստոնյա ազգ, առաջին քրիստոնյա երկրում հարձակվում են կաթողիկոսի վրա։
Սույտ ծննդյան պատարագին որևէ ներկայացուցիչ իշխանության չի մասնակցում։ Չգիտեմ, մարդը, որը հարձակվել է, որը ուղղակի վերարանը դարձրել էր մի, ինչպես ասեմ, օբյեկտ ու տեղ խմելու, այսօր զբաղված է իմ տարիքի շատ երիտասարդների կրթմամբ Շիրակի պետական համալսարանի ռեկտորը։ Ինչպես եկեք սրա։ Գիտեք ինչ, եկեք մեր ինքնագնահատականը արհեստականորեն չցածրացնենք, որովհետև իսկապես մենք լուրջ մշակութաստեղծ քաղաքակրթություն ենք, իսկապես շատ ու շատ դրական, ուրեմն կողմեր, արժանինքներ, արժեքային իմաստով լուրջ արժեքների վրա հիմնված ավանդույթներ ունեցող ազգ ենք, ուղղակի սա մեզ հետ պատահեց, բայց գիտեք ոչինչ պատահական չի լինում, սա շատ խորքից տարված աշխատանք է, 18-ը եղավ պայթյունը, եղավ պորտկումը, նախնական այդ պատրաստվածության ամբողջ ուրեմն ընթացքի վերջնարդյունքն էր դա։ Գիտեք, երբ մենք անընդհատ բարձրաձայնում էինք, ասում էինք, որ կրթական համակարգի վիճակը վատ է, էկրաններից աղբ է լցվում տները, այսինչ ֆիլմեր են, այսինչ երգիծական հաղորդումներ են, հայոց լեզուն այսինչի է վերածվել էկրաններից, այսինչ երաժշտություն ենք անամոթաբար մենք պրոպագանդում արդեն էկրաններից, այս ամենը, գիտեք, իջեցնում է, երբ իջնում է մարդու կրթական մակարդակը, երբ իջնում է մարդու մշակութային մակարդակը, դրան զուգահեռ, սա ես ձեզ ասում եմ որպես գիտականորեն հաստատված տվյալներ, իջնում է նաև մարդու բարոյական հասունության մակարդակը, չի հասունանում, ինչ որ մի մակարդակի վրա մնում է, իսկ բարոյական հասունացումը իր այսպես ուսումնասիրված, նկարագրված մակարդակներ ունի, մեր ժողովրդի ուրեմն հետ այս խաղերը վաղուց են սկսել խաղալ եւ ցավոք սրտի դա չի նկատվել, դրա ամբողջ վտանգավորությունը ազգային անվտանգության համար կամ ասենք աղանդների այդպիսի տարածումը ասում էինք բարձրաձայնում էինք մի տեսակ չեր ընկալվում մտածում էին նույնիսկ հենց ասվել է որ սա վտանգ է սպառնալիք է ազգային անվտանգությանը հայոց լեզվի աղավաղումը հեռուստատեսային այդ հաղորդումները դրանք մեծ վտանգ են սպառնում մեր ազգային գոյությանը անվտանգությանը չի ընկալվել եւ ահա տարիների ընթացքում որակ է ձևավորվել եւ այդ որակի հետ շատ ավելի հեշտ է աշխատել, շատ ավելի հեշտ է այդ որակի հոգու ինչ-որ լարերի հետ խաղալ եւ գիտեք, եթե մենք հիմա զուգահեռենք այն իրադարձությունների հետ, որ կատարվում են Ղազախստանում, մենք տեսնում ենք, որ ահա այն երկրները, որոնք ընկել են այս ծուղակը, ինչքան նման են պրոցեսները ինչքան նման են իրար այն ինչ կատարվում է իհարկե որոշակի սպეციფიკայով գիտեք երբ ցանկանում են ավերել ինչ որ մի պետություն ինչ որ մի երկիր մեր դեպքում մի ամբողջ քաղաքակրթություն ինչ են անում թշնամական կողմը իրենք շատ նրբորեն շատ համբերատար տևականորեն ուսումնասիրում են այս ժողովրդի այս ազգի ավանդույթները արժեքները ստերեոտիպերը ասենք ինչը այս մարդկանց կհուզի ինչը ափերից կհանի ինչի կողքով սրանք անտարբեր կանցնեն եւ ահա մեզանում երևի նկատեցին հա որ այդ նյութապաշտությունը եւ ագահությունը ավաղ բնութագրական է մեզ համար կամ մեզ համար շատ բնութագրական է գիտեք ընտանեկան եսակենտրոնությունը անհատական եսակենտրոնությունը եւ ընտանեկան եսակենտրոնությունը իմ ընտանիքը լավ լինի իմ ընտանիքի հետ ոչ մի բան չպատահի մնացածները ամեն մեկը թող իր ընտանիքի մասին մտածի մի կողմից գիտեք ընտանիքը շատ բարձր արժեք է մեծ արժեք է եւ լավ է որ մենք ունենք այս ընտանիքի պաշտամունքը բայց եթե մեր մենքի սահմանները պարփակվում են ընտանեկան մենքի շրջանակներում ուրեմն մեզ հետ կարող են այո այսպիսի դժբախտություններ պատահել հիմա էլ գիտեք մենք տեսնում ենք հայրենիքի հետ ինչ է կատարվում մենք ունենք դեռ նույնիսկ դժվար է մինչև այսօր լիարժեք պատկերացնելը հազարավոր զոհեր հաշմանդամ դարձած երիտասարդներ ում ճակատագիրը անհայտ է եւ ովքեր կտանքների են ենթարկում մեր ողերիմ թշնամու ձեռքի տակ եւ այս ամենը մենք
միշտ չէ որ նկատում ենք իր ամբողջ ահագնության, այսպես սոսկալիության մեջ մենք դա չենք նկատում, այնպես որ աշխարհը շատ խառը վիճակում է, ճիշտն ասած, գիտեք, այս նոր տարին 2022 թվականը, ես այն զգացողությունն ունեմ, որ սա ուղղակի ճակատագրական է լինելու մեզ համար։ Կամ մենք վերջնականորեն, որպես երկիր, որպես ազգ, որպես անհատ մարդիկ, գնալու ենք դեպի հոգեվարք, դեպի վերացում, կամ, գիտեք, երբեմն այսպես է, երբ արդեն այնքան վատ է ամեն ինչ, ճգնաժամը այն աստիճանի է խորացել, որ ուրեմն տեղի ունենում թռիչք, տեղի ունենում փրկություն, տեղի ունենում զարթոնք, տեղի ունենում արթնացում, այս համատարած մրափից ես կարծում եմ, որ 20 թվականին հայի ոգին, ուրեմն Սարոյանն էր ասում, հայու ոգին զորավոր ոգի է, ես հավատում եմ հայի ոգուն, եւ ես ճիշտն ասած չեմ ուզում ցածրացնել մեր ինքնագնահատականը, որովհետեւ մեր բոլոր շփումները մարդկանց հետ ցույց են տալիս, որ մարդիկ լավ էլ հասկանում են, շատերը լավ էլ մեղքի զգացում ունեն, որ իրենք ոգևորված մասնակիցն են դարձել այս process-ների, բայց գիտեք, ակտիվություն է պետք է գործողությունների մասնակցության, այդ ներքին մոտիվացիան պետք է ունենալ, շատ է խանգարում Facebook-ը, ինչ իմաստով, գիտեք, մարդիկ, ես գիտեմ բազմաթիվ մարդիկ, ովքեր շատ լուրջ տառապանքներ ունեն, ճշգրիտ արդեն հասկանում են ինչ է կատարվում, ինչի սպասենք, հա, բայց բոլոր դեպքերում ինչ են անում, իրենց այդ ամբողջ մոտիվացիոն, այդ էներգիան ծախսում են ինչ որ ստատուսներ գրելով, լայքերի որոշակի քանակ են հավաքում, գոհ են իրենցից, թե ես ինչ կարևոր բան գրեցի, ես ինչ ուժեղ բան գրեցի, բայց process-ներին չեն մասնակցում։ Կարծեք թե էներգիան այդտեղ սպառվում է։ Ես ուզում եմ դիմել շատ ինձ համար հարգարժան մեր այդ հայրենակիցներին, պետք է մասնակցել գործընթացներին, որովհետև եթե դուք անեք այդքանը եւ նստեք ձեր տեղում, գիտեք, դա էլ է գործ, այո, դա էլ քարոզչություն է, մթնոլորտ է ստեղծում, ուրեմն դիրքորոշումներ է փոխում, դա էլ է գործ, կարևոր գործ, բայց այդտեղ կանգնել նշանակում է մասնակիցը դառնալ այն արյունահեղության, որը մեզ նորից սպասվում է։ Գիտեք, կա կարծիք, երբ ընդդում, որ այլևս ըստեյության իրողությունն է, այս իշխանությանը պետք է հեռացնել միայն փողոցային պայքարը, որովհետև սահմանադրական ճանապարհով բարձ է իրենք ոնց պատահի կարել ձեր այս սահմանադրությունը, արդեն խոսակցությունները կան, չկա տարբերակ, տեսանք վերջին ընտրությունները, բայց ինչ է հատկանշական, այսօր աղիքարտուղարը ավեշուկ 3 լուրերի տաղավարից հայտնում է, որ Հայաստանը այսպես ներգրավվելով Ղազախստանում սահմանապահ աշխատանքների, ոչ թե սահմանապահ, այլ խաղապահներ ուղարկելով, ցույց է տալիս հապկի այն մեխանիզմները, որոնք իրենք ունեն, որպեսզի ճիշտ կիրառեն հետագայում, եթե հանկարծ Հայաստանում նմանատիպ իրավիճակ լինի, հասկանան ինչպես արձագանքել։ Այսինքն ուսուցողական, դաստիարակչական աշխատանք են տանում։ Եթե պետք լինի, եթե Հայաստանում հանկարծ այսպիսի ընտրություն առաջանա, մարդիկ դուրս գան փողոց, մենք այլևս իրավունք ունենք զորք տանելու, իսկ հապկը պետք է նաև իշխող։ Տեսեք, դա էլ է իրենց բարոյական կերպարն է ցույց տալիս։ Իրենք եկան իշխանության շահարկելով մարտի 1-ը։ Ինչի գլխավորը առաջին շարքերում իրենք են կանգնած եղել, բայց շահարկեցին մեղքը բարդելով սրա վրա, նրա վրա եւ այլն եւ այլն։ Սա իրենց բարոյական կերպարի մասին է խոսում։ Հիմա իրենք դա շատ ընդունելի բան են համարում։ Իսկապես, եթե մի երկրի համար դա ընդունելի եք համարում, ձեր երկրի համար էլ իհարկե ընդունելի կհամարեք եւ ես գիտեք, մի վարքյան անգամ չեմ կասկածում, որ եթե այդպիսի ինչ որ պահ առաջանա, այդպիսի իրադրություն առաջանա, սրանք ձեռքը չի դողալու։ Իրենք արյան գետերը ինչ որ, չգիտեմ, սատանայական հրճվանք է սրանց մեջ առաջացնում։ Հիմա տեսեք, մեր ժողովուրդը, ես անպայման սա ուզում եմ ասել, մինչև անդրադառնալ ուրեմն Ղազախստանի հետ կապված այս իրադարձություններին, մեր ժողովրդին վերջին ժամանակներս պատերազմից հետո ստորաբար խաբում են խաղաղության հեռանկարով։ Ինչու է այս սուտը շատ ստոր, որովհետև գիտեք ցանկացած նորմալ, հա, այսպես հասուն, հոգեպես առողջ մարդ ուզում է խաղաղ ապրել։ Առավել եւս խաղաղության գինը շատ թանկ է եւ շատ այսպես զգալի է այն մարդկանց մոտ, ովքեր հենց նոր
տեսել են, թե ինչ է պատերազմը։ Պատերազմի արհավիրքի, այն էլ այսպիսի արհավիրքի միջով են անցել։ Այսինքն հոգուեն ամենանուրբ լարերի հետ են խաղում մարդկանց։ Մենք ձեզ խաղաղություն ենք բերում եւ առանց վարանելու այդ պարծենկոտությամբ, այդ ինքնասիրահարվածությամբ խաղաղության դարաշրջան են բացանում։ Հասկանում եք, այն ինչ տեղի է ունենում, այն նախապատրաստական աշխատանքները, այն նպատակները, որոնք ունեն մեր ճշնամիները, դրանք միայն, չգիտեմ, պիտի ինչ ամենացածրակարգ կենթան լինեն, հա ամյոբային ինտելեկտ պետք է ունենալ հասկանալու համար, որ նորից արհավիրք է սպասում, մեզ ոչնչացնել են ուզում։ Եվ ահա մեր իշխանությունները լծվել են մեր թշնամիների նպատակների իրականացմանը եւ նորից մարդկանց մատի փաթաթան են դարձնում, խափում են խաղաղության շատ ցանկալի, շատ նորմալ հեռանկարով։ Եվ գիտեք, ես նկատում եմ, որ ժողովուրդը այս խայծը հուլ է տալիս։ Խաղաղությունը այնքան ցանկալի է, այս արյան հիշողությունը դեռ այնքան թարմ է, վերքը այնքան դեռ արյունահոսում է, որ մարդիկ, գիտեք, միայն թե խաղաղություն լինի, իսկ սրանք խաղաղությունից են խոսում եւ տանում են երկիրը մարդկանց դեպի շատ ավելի մեծ արհավիրքներ։ Ինչ վերաբերում է ուրեմն այս խաղաղապահների հա այս հարցին, որ ուղարկվեցին, արդեն ուղարկվել են, չէ, որքան գիտեմ, արդեն Ղազախստանում են իրենք։ Տեսանյութ արդեն կա, Ահա։ Տեսեք, այս կապակցությամբ տեսեք, իմ տեսակետը հետևյալն է, հա, սրա մասին։ Հապկի հետ կապված մենք շատ գրագետ աշխատելու անհրաժեշտություն ունեինք, որը կենաց եւ մահու խնդիր էր։ Այսինքն նույն Ռուսաստանը, հա, եւ այստեղ ներսից առողջ ուժերը, մտածող ուժերը, մարդիկ, անհատներ, կազմակերպություններ ասում են լսեք, մի հատ նորմալ դիմեք հապկին։ Չէ՞ որ սրանք միջպետական հարաբերություններ են, սրանք փաստաթղթերի վրա են հիմնված։ Դիմեք հապկին, նույնիսկ Ռուսաստանից ամենաբարձր մակարդակով, այսպես ազդանշաններ էին գալիս, հուշում էին ինչպես դիմեք, հա, որ հակահաբեկչական իսկապես այստեղ գլուխ կտրողներ էին եկել։ Հա, մեզ հետ կռվում էին, դա հաբեկիչներն էին կռվում։ Լսեք, մեզ հուշում էին, լավ, եթե չեք հասկանում, մենք ձեզ հուշում ենք, դիմեք այս հոդվածով։ Եվ ինչ էին անում։ Իրենց հիմարի տեղ դրած, ես չեմ կարծում, որ իրենք չէին հասկանում։ Իրենք ասում են, դիմում են խորհրդակցության համար։ Ինչ անի հապկը։ Ինչ անի Ռուսաստանը։ Ռուսաստանը 7000 ուրեմն զինյալ մարդ է ուղարկում, հա, պատերազմների բովով անցած, որ մեզ օգնեն այդ 44 օրվա աղետալի ուրեմն ռազմական գործողությունների ժամանակ, մերոնք անմիջապես օրենք են ընդունում, որ նրանք կհամարվեն, եթե գան, հա, կհամարվեն ուրեմն ոնց ուրեմն անօրինական, հա, բայևիկներ եւ իրենք պատասխանատվությամբ կենթարկվեն։ Հիմա Ռուսաստանի նկատմամբ, հապկի նկատմամբ բոլոր պրետենզիա ունեցողները ես շատ կուզեմ, որ այս բանը չմոռանան։ Սրանք լուրջ միջպետական հարաբերություններ են, հապկը լուրջ կազմակերպություն է, ել չխոսենք իրենց առաջին քայլը Խաչատուրովի հետ, հա, ինչպես վարվեցին։ Այսինքն գիտեք ինչ, մենք նման ենք այն մտավոր հետամնաց երեխային, ցավոք սրտի այսօր մեր իշխանությունների շնորհիվ, որը չարություններ է անում, հիմարություններ է անում, ինքը իրեն վնասում է, բայց ասում է արի ինձ օգնի։ Արի ինձ համար սա արա, նա արա։ Իհարկե մենք հապկի անդամ ենք եւ ըստ հապկի կանոնադրության պետք է այդ փոխօգնությունը լինի։ Տեսեք Ղազախստանի ղեկավարությունը ժամանակին ճշգրիտ կողմնորոշվեց այդ հակաահաբեկչական ուրեմն հոդվածով ինքը օգնություն խնդրեց հապկին։ Մենք էլ գիտեք ինչ, եթե նորմալ հարաբերություններ լինեն, իհարկե ես հասկանում եմ, որ խոսքը Ղազախստանի մասին է։ Ես այո, բայց այստեղ եկեք մենք հիշենք, որ մոտավորապես նույն պատմության միջով մենք անցել ենք Սիրիայի դեպքում։ Այն ժամանակ Սերժ Սարգսյանն էր։ Այս դեպքում նույնպես անհրաժեշտություն էր առաջացել նորից հապկը, որպես մենք անդամ հարց էր դրված, որ պետք է խաղաղապահներ ուղարկել Սիրիա։ Բայց դուք տեսաք, ինչ մանյովրներ արվեցին, ինչ հարցադրումներ արվեցին, հարցը դրվեց, որ մենք այնտեղ հայկական համայնք ունենք, ինքը կարող է թիրախավորվել, որ մենք ինքներս պաշտպանական խնդիրներ ունենք, չուղարկվեց։
Հասկանում եք, բայց դիվանագիտական ճանապարհով այստեղ մեկ էլ գիշերվա կեսին մի անձնյա, հա, մոտավորապես այս տրամաբանությամբ, հա, քաժնազարային, գյադեք այս կողմանց եք, գյադեք այն կողմանց եք։ Ես չգիտեմ ճիշտն ասած այդ պրոցեդուրան ոնց է։ Մի անձնյա հնարավոր կարելի է այդպիսի հարց լուծել։ Մի մարդն է որոշում, թե ինչ ուզում ենք, այն էլ բանակցում ենք, այդ նույն տրամաբանությունն է, զրոյից ենք սկսում այդ նույն տրամաբանությունն է։ Ես կարծում եմ, որ եթե մենք խելամիտ, ուրեմն հայանպաստ մեր երկրի համար աշխատող, մեր ազգի համար աշխատող ղեկավարություն ունենայինք, մենք այս վիճակում, երբ ինքներս ունենք պաշտպանության կարիք, հա, ռազմական ուժի, նաև կենթանի ուժի անհրաժեշտություն, մենք կարող ենք շատ հանգիստ հապղի ղեկավարության Ռուսաստանի հետ, ուրեմն խոսել, լրջմիտ ձևով, հա, խորամիտ ձևով խոսել, եւ ես կարծում եմ, որ մեզ կհասկանային, որ պետք չի, որ հայերը գնային։ Այս սա է ամբողջ խնդիրը, հնարավոր է, հա, մանյովրել, հնարավոր է ուրեմն բանակցել։ Ռուսաստանը մեր, գիտեք, սա Ռուսաստանի դեմ է, ամեն ինչ փոխկապակցված է, այն ինչ կատարվում է Ղազախստանում, եկեք չհամարենք, որ մեզ հետ կապ չունի։ Ունի այդ կապը։ Մի հատ թող մեր այրերը, հա, այսպես ասենք, ովքեր իրենց ձեռքին որոշումներ կայացնելու լծակներ ունեն, ովքեր պատասխանատվություն են կրում երկրի ժողովրդի ապագայի համար, կյանքի ներկայի համար, իրենք պետք է շատ լրջմիտ ձևով մի հատ դնեն, խորհրդակցեն, չէ, մեկ էլ առավոտ արթնանում ենք, պարզվում է մեր տղաներին ուղարկել են ուր Ղազախստան։ Ես չգիտեմ այնտեղ ինչ միսիա են իրենք կատարելու, այո։ Այսօր Էդգար Ղազարյանը չզարմանակ ասաց, որ Ղազախստանում գերեվարել էր տղաներին, հանձնել Ադրբեջանին։ Ամեն ինչ հնարավոր է։ Մի սարսափելի ամեն ինչ հնարավոր։ Պատկերացնում եք ակում սարսափելի։ Այո։ Այո, չեմ մոռանում, թե Ղազախստանը ինչ կեսվածքում էր պատերազմի օրերին, ինչպես առաջինը տոկայը շտապել շտոնավորել Ալիևին, ինչ հարաբերությունների մեջ են իրենք, եւ Եվ ընդհանրապես պանթուրքիստական այդ ամբողջ իրենց ծրագիրը, գաղափարախոսությունը, հեռանկարը, որ կա, Ղազախստանն այստեղ կենտրոնական դեր է կատարում։ Այսինքն մենք այո գործ ունենք թուրքական աշխարհի հետ, որ հետ պետք է շատ զգույշ աշխատել, եթե նույնիսկ հայտնվել ենք նույն ուրեմն համակարգում, հապկի համակարգում, պետք է շատ մտածված այստեղ ինտելեկտ է պետք, դիվանագիտական միտք է պետք, հայրենիքը սիրող մարդիկ են պետք, հայրենիքը գնահատող, այստեղ գիտեք մի հարվածով Հայաստանի ուրեմն վարչապետ կոչեցյալը ինչ անում, նաև հարվածի տակ է դնում մեր հայկական սփյուռքի այդ հատվածի ժողովրդին, որովհետև գիտեք մարդիկ, հասարակ մարդը, պարզ մարդը, երկար չի մտածում, որ սրանք միջպետական հարաբերություններ են, ասենք երկիրը պարտավորություն ունի եւ այլն եւ այլն։ Չէ, հայերն են եկել մեզ ճնշելու։ Եվ ուրեմն այնտեղ մենք գիտենք, որ բավականին մեծ հայկական համայնք ունենք եւ այդ մարդիկ ես պատկերացնում եմ սրտի դողով հիմա ինչ վիճակում են։ Մաշվարդը տեսնենք, ուղղակի հանգիստ նստենք եւ մեր քաղաքական գործընթացներին Այսինքն եւս մեկ անգամ շնորհավոր ենք թուրքերին, որ այս դեպքում արդեն ոչ միայն Արցախի եւ Հայաստանի վրա է հարվածը, հա, այլ նաեւ մեր սփյուռքը արդեն ազգային ավելի լայն մակարդակով մենք ցեղասպանվելու, ոչնչանալու, ինչ-որ պրոցեսներում ոտքի տակ գնալու վտանգի տակ ենք, եւ այդ վտանգը շատ ուժեղ է, այդ սպառնալիքը շատ մեծ է։ Գիտեք ինչ, վաղուց ենք ասում ախր, որ եթե Հայաստանի վիճակը վատ լինի, եթե Արցախի նկատմամբ այսքան ստոր վերաբերմունք եղավ, աշխարհի որ ծագերում ուզում է հայերը լինեն, իրենք չեն կարող ապահով իրենց զգալ։ Մենք միևնույն է 1000 թերլերով կապված ենք իրար հետ։ Տեսնում եք, ում մտքով կանցներ, որտեղից որտեղ։ Ղազախստանում ապրող հայությունը։ Ահա մեր իշխանությունների այս տհաս քաղաքականության հետևանքով հարվածի տակ են դնում, ահա մեր ժողովրդի հետ հատվածին։ Թե հաջորդը ինչ է լինելու տեսնենք։ 22-ից մեր սպասելիքներն արտադրողները որոնք են գնացել, այո, այո։
Ինչպես արթնանա։ Գիտեք ինչ, այսպես է, գիտեք, ժամանակակից աշխարհը շատ է փոխվում են եւ ուրեմն տնտեսագիտական ինչ որ օրենքները, հա, տնտեսությունները կառավարելու, երկրների կառավարման շատ լուրջ փոփոխություններ են տեղի ունենում եւ մենք տեսնում ենք, որ ինչքան մենք ուրեմն դեպի ժամանակ առաջ է գնում, հա, այս 21-րդ դարը, այնքան մենք տեսնում ենք, որ կենտրոնական նշանակություն է ստանում մարդու գիտակցության կառավարումը։ Եթե դու կառավարում ես մարդու գիտակցությունը, եթե մարդու վարքն ես կառավարում, ուրեմն դու կարող ես նրա հետ անել ինչ ուզում ես։ Եվ ամեն ինչ գնում է այս ուղղությամբ։ Եվ ահա այս աղետալի գունավոր հեղափոխությունները, որը մեզ հետ նաև կատարվեց, սա տեղի ունեցավ մարդկանց գիտակցության, ուրեմն կառավարման process-ի մեջ դրվեց։ Ահա այդքան մակարդակը իջեցրեցին, եւ ուրեմն գիտակցության կառավարման մեջ ենք։ Փառք Աստծո, արդեն մենք ուղղակի անհամեմատելի է, եթե մենք համեմատում ենք օրինակ ասենք 18-ի այդ վիճակները, հա, այդ երանելի այդ վիճակները, մարդկանց ապրումները եւ այսօրվա ապրումները, մարդիկ արդեն ինչ որ չափով արթնացել են։ Նույնիսկ ես կասեի արթնացել են, այնտեղ ինչ որ մի շերտ վախեցած, չգիտեմ, սրան նրան լավություն անելու համար, հա, ասենք, չգիտեմ, մեր աղբերը թող իշխանության մեջ լինի, կգնանք ընտրություններ կկեղծենք, այս կանենք, այն կանենք, ասում եք կա այդ շերտը, այդ բարոյական այդ մակարդակը կա, բայց իր ընդհանրականության մեջ արդեն զարթոնք ես տեսնում եմ, ուղղակի մեզ պետք է հաջորդ քայլը, պետք է մարդիկ ակտիվանան եւ տեր կանգնեն իրենց կյանքին, իրենց երեխաների ճակատագրին։ Երբ ասում ենք Հայաստանի թրքացում, երբեմն մարդիկ գիտեք, այս համատարած, այս մրափի մեջ, այս բթացման մեջ, վերահսկված այս գիտակցության այս պարագաներում, ինչ են նույնիսկ մտածում են դե լավ, ոչինչ կարող է այդպես էլ, հա, ապրենք, այդպես էլ լավ լինի։ Ուրեմն ես ասեմ այս մարդկանց, թուրքերի նպատակները, այս տրիոյի նպատակը, հա, Փաշինյան, Էրդողան, Ալիև, լրիվ ուրիշ է։ Եվ այո, կարող է պատահի process-ների ընթացքը այնպես լինի, որ ահա ձեր սերունդը չմոշթվի, հա, բառից բուն իմաստով, բայց հաստատ իմացեք, որ ձեր երեխաների եւ ձեր թոռների սերունդը ֆիզիկապես ոչնչացվելու է։ Այնպես որ դուք հիմա այսպես ձեր վիզը ծռելով, վախենալով, Աստված գիտի ինչ պատճառներով ձեր ճակատագրի ղեկը ձեր ձեռքը եթե չեք վերցնում, դուք ձեր ձեռքերը թաթախում եք հետագա ձեր թոռների, ձեր երեխաների արյան մեջ։ Ես հույս ունեմ, որ հայ մարդը այդ հայի ոգին կարթնանա եւ մենք այս ճգնաժամից թռիչքով կա այդ ուրեմն պոտենցիալը։ Իսկապես մեր ժողովրդի դրական հատկանիշները, որ դուք նշեցիք, իսկապես կան այդ հատկանիշները։ Եվ դրանք այն հենասյուներն են, որոնց վրա հենվելով մենք պետք է այս կախարդական շրջանակից դուրս գանք, հեռացնենք այս իշխանության գան, գիտեք ինչ, արժանավոր մարդիկ, հայրենիքի, հայ մարդու կյանքի արժեքը իմացող մարդիկ եւ իհարկե պրոֆեսիոնալ մարդիկ։ Եվ փրկել հնարավոր է, ահա աշխարհաքաղաքական, տեսնում եք ինչ վայրիվերումներ են, ինչ տեկտոնիկ process-ներ են, իսկ ինչ գիտենք, որ եթե իշխանապողություն լինի, վաղը մյուս օրը հենց թեկուզ հաջորդ այս տարին, հա, այս մեր նոր տարվա ընթացքում չդասավորվեն աշխարհաքաղաքական իրադարձությունները այնպես, որ մենք Ադրբեջանի կողմից օկուպացված մեր հայրենիքի, մեր սրբազան հայրենիքի տարածքները ետ բերենք եւ ինչ իմանաս դեռ մի բան էլ ավելի մեր ազգային իղձերը կարողանանք կատարել։ Կանք նաև քաղաքականների, հա։ Այո։ Հետաքննումներ շարունակել։ Այո։ Գիտեք, մանավանդ այս տեղական ինքնակառավարման ընտրություններից հետո արդեն իշխանությունները հասկացան, որ հողագետինը իրենց ոտքի տակից գնում է եւ որ իրենք կարող են իրենց աթոռներից կարճել, այսպես ճանկրոտելով պահել միայն ամենակոպիտ, ամենագրեհիկ ուժի կիրառման միջոցով։ Եվ ահա ինչ արվեց, ես նույնիսկ իմ հարցազրույցներից մեկում ասեցի սրանից հետո Փաշինյանի մոտ վիրավոր գազանի սինդրոմն է երևալու։ Այսինքն փակել, չգիտեմ, կալանավորել,
Իշ տեսակետից հա վնասազերծել բոլոր այն մարդկանց, ովքեր ի վիճակի են հայրենիք ազատագրել, ովքեր հասկանում են պրոցեսները եւ ճշմարտությունները, այսպես ճակատին ասում են, հա, այս մարդիկ, ովքեր ներուժ ունեն, այս մարդկանց ինքը ուղակի ցանկանում է չեզոքացնել, բայց գիտեք սրանք մի բան չեն հասկանում, որ այն մարդիկ, ովքեր իրենց սրտում հայրենիք ունեն, իրենք այդպես հեշտ կոտրվող մարդկանցից չեն կոտրվելու այս մարդիկ, ընդհակառակը զայրույթի ալիք է բարձրանալու եւ այս պահին գուցե այդքան չի երևում, բայց կգա այդ պահը, որ մարդիկ կհասկանան, որ այս մարդիկ ում ճակատագրի հետ այսպես դաժանորեն խաղեր են խաղում այս խամաճիկային իշխանությունները, օտարի թուրքի ողերիմ թշնամու համար աշխատող իշխանությունները միևնույն է այս մարդկանց չեն կոտրելու։ Գիտեք ինչ, այսպես դա իհարկե այդպես է, բայց գիտեք մարդուն չի կարելի տառապանքների ենթարկել։ Հասկանում եք, մարդ է, առողջություն է, մարդիկ կարող են, հասկանում եք, առողջություն կորցնել, իրենք կարող է հոգեպես չեն ընկճվում, բայց բոլոր դեպքերում ամեն ինչ պետք է անել, որպեսզի նույն մեր Աշոտ Երկաթը, մեր Արուշը, մեր Իսագուլյանը, հա, որ առաջին իսկ օրից այդպեսի պայքարի առաջին գծում է, մյուսները, հա, Նարեկը, այո, բոլորը մեր ազգի, գիտեք, մեր հպարտություններն են իրենք մեր ազգային հպարտություններն են։ Այն մարդիկ, ովքեր մեր ազգային ամոթն են, ահա փակի ու կալանքի տակ են պահում մեր ազգային հպարտությունը, մեր բազգի ուժը։ Ես գիտեք չեմ ուզում այսպես ամպագորգոր ասել, որ այսպես սա չի շարունակվելու երկար, մենք մինչև ակտիվ չլինենք, սա կշարունակվի։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս